Զինվորական երթմանն ընդառաջ զորամասի շարահրապարակում նախապատրաստական վերջին փորձերն են։ Այդ առարողությունը կարևորագույն դեր ունի յուրաքանչյուր զինվորի համար, քանի որ այդ ժամանակ հայտարարում ենք, թե ինչ գաղափարների շուրջ ենք մենք հավաքվել այստեղ, եւ այդ պատճառով ամեն ինչ անում ենք, որ լավագույն ձևով ներկայանանք այդ միջոցառմանը։ Նորակոչիկները սովորում են վերադասին ճիշտ ներկայանալու եւ դիմելու կարգը քայլերի հաջորդականությունը։ Բանակային կյանքի ամենակարևոր ու պատասխանատու իրադարձությունը պետք է պատրաստ լինել հավուր պատշաճի։ Դրամադրված եմ շատ լավ, եկել եմ վստահ ուժերիս վրա, որպեսզի օգնեմ բանակին, դառնամ լավ մասնագետ եւ հետո այդ գիտելիքներով գնամ արդեն նշանակված մասերը եւ այդ գիտելիքներս փոխանցեմ այնտեղի զինվորներին, քանի որ շատ պետական գիտելիքներ եմ այստեղ ստանում։ Ինչը կրկնակի անգամ պարտավորեցնող է, որ քո պարտականությունները իդեալական կատարես եւ այդ գիտելիքը արդեն տանես եւ ընդհանուր այլ զորամասերում կիսես մնացած զինվորների հետ, ովքեր իմ հետ հավասար պահելու են մեր սահմանը։ Ձեր չի ցալվում ու քայլը կատարում եք լրիվ։ Զորամասի շարքերը համալրած նորեկները սպաների ու փորձառու սերժանտական կազմի օգնությամբ քայլ առ քայլ սերտում են նաև երիտասարդ մարտիկի դասընթացը։ Շարային պատրաստության առայժմ ամենապարզ նորմատիվներից սկսած՝ շարք կանգնել, զինվորական ճիշտ կեցված կընդունել, հրաման լսել ու կատարել։ Ուսումնասիրջանին տրամադրված եմ շատ լավ, պետք է շատ լավ սովորել, լինել բանիմաց։ Ինձ համար մեծ պատիվ է ծառայել լավագույն զորամասերից մեկում։ Գերազանց մասնագետներ են այստեղ պատրաստում եւ տվյալ ժամանակահատվածում մեզ հենց դա էլ պետք է։ Մինչեւ այստեղ գալս մտածում եմ, որ շատ խիստ է, բայց քանի որ հիմա գտնվում եմ այստեղ, այդ խստությունը ինձ թվում է բոլորիս համար, հա, այդ խստությունից է լինելու, որ հետագա մեր ավանջընթաց քայլերը շատ լավ լինի, ապցունավետ լինի։ Այդ խստությունից է կախված մեր հետագա կարգապահությունը, մարտունակությունը։ Ուղղակի վարժությունը կատարի 1 2 Նորակոչիկներից յուրաքանչյուրն է քաջ գիտակցում։ Մեր երկրի համար պատրաստված ու մարտունակ զինվոր դառնալու առաջնահերթությունն այլ ընտրանք չունի։ Իսկ այն կյանքի կոչելու գլխավոր ու անփոփոխ նախապայմաններն են սովորելու ցանկությունը, դժվարությունները հաղթահարելու պատրաստակամությունը եւ անմնացորդ նվիրումը։ Պետք է պատրաստվենք, սովորենք, դառնանք լավ մասնագետներ, որպեսզի օգնենք մեր հայոց բանակին։ Ու այդ գիտակցումով եմ համալրել հայոց բանակի շարքերը, որպեսզի կարողանամ ինչ որ բանով օգտակար լինեմ իմ հայրենիքին։ Ընդհանուր առմամբ աստում է շատ լավ, մեր ովը լեցուն է, ազատ ժամանակ համարյաթե չենք ունենում։ Նպատակ եմ դրել, որպեսզի շատ լավ սովորեմ, լինեմ լավագույններից մեկը, վստահ եմ ուժերի վրա եւ ամեն ինչ անելեմ, որ լավ մասնակետ դառնամ։ Հայրենիքի պաշտպանի մասնագիտությունը լիարժեք տիրապետել է երկար ժամանակ ու ջանք է պահանջում։ Տղաները դեռ նոր են հարմարվում բանակային առօրյային ու կարգացուցակին, հրամանատարական կազմի օգնությամբ ու նրանց հետ ծանոթական զրույցներով սովորում իրենց իրավունքներն ու պարտականությունները, ծանոթանում զորամասի պատմությանը եւ օրեցօր ավելի ու ավելի մեծ երանդով տրամադրվում զինվորական ծառայությանը։ Բանակային առօրյան բարձուն է լինում, չեմ կարող ասել առանց բարձուներ, որ կյանքը չի գնում առանց բարձուների, բայց տղան ու տղամարդը ու մանավան զինվորը պետք է այդ բարձուները հաղթահարողը լինի ու չընկճվի։ Շատ եմ նկատել, որ բանակը զինվորին հնարավորություն է տալիս ինքնակրթման, ինքնապատրաստման, մարտական հոգին ձեռք բերելու, կոփվելու եւ ամեն ինչ խիզախ լինելու համար։ Ուսումնական առօրյան հագեցած է զորամասի յուրաքանչյուր անկյունում։ Հետպատերազմյան իրողություններն ու արկա մարտահրավերների ողջ ծավալը գիտակցելով նորակոչիկները ընդգծում են. Հայրենիքը բացարձակ արժեք է, որը պաշտպանելն ու զորացնելը բոլորի պարտքն է։ Ուստի պետք է պատրաստվել, սովորել ու ծառայել անձնվիրաբար։ Իսկ այդ ամենի արդյունքն էլ տեսանելի կլինի ամիսներ անց, երբ հայրենիքի նորօրյա պաշտպանները կստանձնեն առաջին մարտական հերթափոխը։ Եթե մենք չծառայենք, ով ծառայի, ու մենք պետք է պաշտպանենք էլի մեր հայրենիքը, ծառայությունը դրա ամենաուղղակի ու ամենաճիշտ միջոցն է։ Մենք բոլորս այստեղ համախմբվել ենք մի գաղափարի շուրջ՝ պաշտպանել մեր ազգը, մեր հայրենիքը, եւ ես ոչ մի ուժու երան չեմ խնայի, որպեսզի դառնամ լավագույնը այստեղ։ Բոլոր հայ ազգի տղամարդիկ պետք է գիտակցեն, որ ես ա մեր փրկության ճանապարհը։ Մենք մեր հույսը պետք է դնենք մեր վրա եւ լինել հզոր բանակում։ Պատիվ ունեմ ծառայելու հայ ազգիս։
Մինչ տղաները մի քանի օրից զինվորական երթմամբ կվերահաստատեն անձնվիրաբար ծառայելու իրենց պատրաստակամությունը, զորամասում ընդունված ևս մեկ ավանդույթ կա. Նախ պատերազմում հերոսացած զինծառայողներին նվիրված հուշապուրակում անվանական ծառերի տակ մոմավառությամբ հարգանքի տուրք է մատուցվում, որին էլ հաջորդում է խոստման արարողությունը զորանոցներում կահավորված հավերժ զինվորի հուշանկյան մոտ։ Հովանես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։